Սիրելի բարեկամներ, ինչպես գիտեք, Հայ ապխական դաշնակության գերագույն մարմնի որոշմամբ 2020 թվականի հունվարի 8-ին դատական հայցադիմում է ներկայացվել ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանի դեմ ազգային ժողովում ունեցած իր ելույթի ժամանակ հնչեցված արտահայտությունների վերաբերյալ, որպես զրպարտության հիմքով վիրավորանք հասցնելու դատական կարգով պաշտպանության մեխանիզմի կիրառում։ Այսօրվա ասուլիսին մասնակցում ենք փաստաբան Հայկուի Սետրակյանը և ես գերագույն մարմնի անդամ Արծիվիկ Մինասյանը։ Հարգելի բարեկամներ, բնականաբար հարցեր լինելու են, բայց մինչ այդ ուզում եմ ներկայացնել այն հիմքերը և դրդապատճառը, թե ինչու հատկապես մենք որոշեցինք հայցադիմում ներկայացնել Արման Բաբաջանյանի դեմ։ Առաջինը այն փաստը, որ այսպիսի արտահայտություններ անում է ազգային ժողովի պատգամավորը, ով օրենքով պարտավոր է նախ և առաջ իր քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ հարգալից վերաբերմունք ցուցաբերել։ Երկրորդ, մի մարդ, ով հանդիսանում է նաև լրատվամիջոցի հիմնադիր։ Երրորդ, հնչեցվում է այսպիսի արտահայտություններ, որոնք, ինչպես նշեցի, հայցադիմումի հեղինակները կամ հայցվորները, ով տվյալ դեպքում կուսակցությունն է և կուսակցության գերագույն մարմնի անդամները, հնչեցվում է արտահայտություններ ազգային ժողովի ամբիոնից, Հայաստանի օրենսդիր բարձրագույն մարմնի ամբիոնից, քաղաքական ամենաբարձր ամբիոնից, և պատվի արժանապատվության ու բարի համբավի պաշտպանության, դատական պաշտպանության այս մեխանիզմով, ի վերջո նաև մենք ուզում ենք մեր երկրում ձևավորել նախադեպ, որտև առ այս պահը մեզ հայտնի չէ որևէ դեպք, որևէ փաստ, որևէ իրավական ընթացակարգով անցած գործընթաց, որտեղ կուսակցությունը այսպիսի հայցադիմում է ներկայացնում և կուսակցության ղեկավար մարմնի անդամներ այսպիսի հայցադիմում են ներկայացնում։ Հիմա բնականաբար խոսքը կփոխանցեմ Տիկին Սետրակյանին ավելի մանրամասը անդրադառնալու համար։ Խնդրեմ, գեղեցիկ։ Նորից բարև ձեզ։ Նախ ուզում եմ նշել հայցադիմումի իրավական հիմքերի մասին։ Խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 1087-1 հոդվածով նախատեսված հիմքերի մասին՝ վիրավորանք և զրպարտություն։ Ինչ վերաբերում է դատական գործընթացին, այս պահին արդեն ունենք դատարանի որոշումը հայցադիմումը վարույթ ընդունելու վերաբերյալ, ինչը նշանակում է, որ գործը ըստ էության կքննվի Երևան քաղաքի Առաջին Ադյանի ընդհանուր իրավասության դատարանում։ Եվ եթե դատական նիստերի մասին գիտեմ հարցեր լինելու են, այս պահին դեռևս տեղեկատվություն չունենք առաջին դատական նիստի վերաբերյալ։ Ինչ վերաբերում է հայցադիմումի փաստական հիմքերին, արդեն ինչպես պարոն Մինասյանը նշեց, խոսքը վերաբերում է պատասխանողի կողմից դեկտեմբերի 6-ին ազգային ժողովի անձնից հնչեցված ելույթին և այդ ելույթում տեղ գտած արտահայտություններին, առավել մանրամասն դրանց արդեն կանդրադառնանք գործի դատական քննության ընթացքում։ Հիմա խնդրեմ հարցեր։ Ուրեմն հայցադիմումի պահանջի մասը, խնդրամասը բաղկացած է 3 մասից։ Մասնավորապես վիրավորանքի համար մենք պահանջում ենք հրապարակային ներողություն և 1 դրամ փոխհատուցում սիմվոլիկ և զրպարտության համար ևս 1 դրամ փոխհատուցում։ Դա է պահանջի մասը։ Եթե կարելի է, Արման Բաբաջանյանը հայտարարել է, որ դաշնակցության 20 տարիների ընթացքում միշտ ֆինանսական շահերով է առաջնորդվել և այս հայցադիմում մեր բացառություն չէր, այդ 1 դրամ փոխհատուցում է այդ մեղադրանքը։
Նախ ես էլ եմ ուզում անդրադառնալ այդ հայտարարությանը, եթե չեմ սխալվում, պարոն Բաբաջանյանը նման հայտարարություն արել էր մինչև հայցադիմումը ստանալը եւ հայցադիմումին ծանոթանալը, փաստացի առանց ծանոթանալու նրա կողմից հայտարարություն էր հնչեցվել, որ չի բացառում ինչ որ գումարի ակնկալիքով է հայցադիմումը ներկայացնում, ինչպես արդեն հասկացաք, կարծում եմ գումարի ակնկալիքի մասին չի խոսքը, դա սիմվոլիկ փոխհատուցում է, քաղաքացիական օրենսգիրքը շատ ավելի մեծ փոխհատուցումներ նախատեսում նման դեպքերի համար, 1 միլիոն դրամ եւ 2 միլիոն դրամ, եւ բնականաբար այս հայցադիմի շրջանակներում մեզ չի հետաքրքրում դրամական փոխհատուցումը, շատ ավելի կարեւոր է փաստի արձանագրումը, որի համար մենք դիմել ենք դատարան։ Եթե բանին ասեն շարունակ։ Ընդհանրապես ասեմ, որ այն ինչ համարվում է որպես պատճառված վնասի փոխհատուցում, անչափելի է, անգնահատելի է, եւ նույնիսկ օրենքով նախատեսված առավելագույն փոխհատուցման գումարը անգամ չի կարող պատճառված վնասը որպես վիրավորանք ենք ընդունում եւ զրպարտության հիմքով դրա համար էլ ներկայացրել ենք այս հայցադիմումը պատճառված վնասի տեսակետից, պատվի արժանապատվության եւ բարի համբավին ասված վնասը անչափելի ու անգնահատելի է։ Հետեւաբար այս տեսակետից մեր համար սկզբունքային նշանակություն ունի, ինչպես նշեց Հայկուին, փաստի արձանագրումը, որովհետեւ ես էլ սկզբում նշեցի, մեր համար սկզբունքային նշանակություն ունի այնպիսի նախադեպեր ստեղծելը մեր երկրում, որպեսզի հաճախ, որոնք երբ փորձ է արվում ներկայացնել, թե ինչու այնուամենայնիվ իրավական պետության մեջ դատական կարգով պաշտպանության մեխանիզմներ չի գործադրվում, ստեղծենք, նպաստենք նաև, որ ստեղծվի այսպիսի հիմքերը։ Մենք ակնկալում ենք, որ եւ ուրախ կլինենք պարոն Բաբաջանյանին տեսնելու դատարանում, իր պնդումները, իր այս փաստերը հիմնավորող ապացույցներ ներկայացնելու ներառյալ ձեր կողմից բարձրացված հարցի համատեքստում, որովհետև բոլորիս համար էլ պարզ է, որ դատական նիստերը, որոնք լինելու են բաց հրապարակային, չափազանց կարևոր է, որ մեր հանրությունը, նաև լրագրողական աշխարհը մանրամասը հետևի փաստերի եւ հակափաստերի ներկայացման քաղաքակիրթ դատական կարգով պաշտպանության։